Տաշիրի համայնք կապետանը Ռուսաստանը բնակցակումով Տաշիրցի երիտասարդների կողմից նվեր է ստացել մարդատար ավտոմեքենա։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանը նշեց, որ մեքենայի կարիք համայնքում կար, այն անհրաժեշտ է սպորտային, մշակութային եւ այլ բնակավարներում թե երեխաների եւ թե խմբերին տեղափոխելու համար։ Կարիքը կար մեքենայի, մարդատար մեքենայի, քանի որ մենք ամիսը մի քանի անգամ պայմանագրային մեքենաներ ենք վերցնում մշակույթի, սպորտի երեխաներին միջոցառումներին ուղարկելու համար։ Ռուսաստանը բնակ երիտասարդները կազմակերպել էին դրամահավաք և գնել էին Մերսեդես տրանզիտ մարդատար ավտոմեքենան։ Բոլոր տղաներին տեղեկացնել են, բոլոր իրենց համաձայնությունն են տվել և կհավաքեն գումար համապատասխանաբար, որպեսզի կարողանան ձեռք բերել այդ մեքենան։ Բարերար երիտասարդները ոչ միայն գնեցին ավտոմեքենան, այլ նաև հոգացին մեքենայի փոխադրման բոլոր ծախսերը։ Օրեր անց մեքենան արդեն տեղափոխվեց Տաշիր, այն պատկանում է Տաշիրի համայնքապետարանին։ Մեքենան հիմա արդեն գտնվում է Տաշիրում, որում պետհամարանիշները նվիրատվություն արվել է քաղաքի անունով, արդեն պետհամարանիշները հանված են և մեքենան կարող պատրաստ է իր ծառայությունները մատուցելու։ Ես ուզում եմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր այն տղաներին, ովքեր իրենց մասնակցությունը ցուցաբերեցին, ովքեր որոշակի հանգանակումներ արեցին այդ բարի գործի համար, մեքենա ձեռք բերելու համար։ Նաև խորապես շնորհակալություն եմ ուզում հայտնել և ընդգծված հարգանք ունեմ այն մարդկանց նկատմամբ, ովքեր բացի նրանից, որ իրենց հանգանակումը արեցին, նաև կազմակերպչական աշխատանքը տարան, այսինքն ձեռք բերեցին ու հավաքագրեցին գումարը, ձեռք բերեցին մեքենան, փաստաթղթերը ձևավորեցին, այնուհետև մինչև Տաշիր ուղարկելը։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանը վստահեցնում է, որ տվյալ ավտոմեքենան կծառայի իր նպատակին, այն կօգտագործվի ոչ միայն Տաշիրի սպորտային և մշակութային խմբերի համար, այլ նաև բարեգործական նպատակներով։ Մեքենայի ծառայություններից օգտվելու են ոչ մենակ Տաշիրի բնակիչները կամ Տաշիրի բնակության երեխաները, քանի որ ուրեմն սպորտային և մշակութային հիմնարկներ հաճախում են նաև գյուղական համայնքների երեխաները, ուստի և բոլորն էլ օգտվելու են այդ մեքենայի ծառայություններից։ Պաշտամատինյան Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։